Ընտրական օրենսգրքի նախագիծը ազգային ժողովն ընդունեց 3-րդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ՝ կողմեր 102 դեմ 17 падգամավոր, ՕԵԿ ժառանգություն հակ խմբակցություններից։ Իշխանության ու ընդդիմության միջև նախագծի շուրջ կոնսենսուս չգտնվեց, բայց դեռ հույս կա, որ կգտնվի։ Իշխանությունը կաշխատի այդ ուղությամբ։ Հուսով եմ, որ մեր առաջարկությունը շարունակելու քննարկումները եւ համատեղ աշխատանքը անպատասխան չի մնա, ես հասկացա, որ անպատասխան չի մնա մեր գործընկերոջ խոսքից։ Գործընկերը հակ խմբակ ցիան ղեկավար Լևոն Զուրաբյանն է ասաց, նախագիծը իրենց բարձրացրած հարցերը չի լուծում, նախագծին դեմ են, իշխանության հետ աշխատելուն դեմ չեն։ Մենք քննարկելու ենք դեմ եւ բայց նաեւ այն ամբռնումով, որ կշարունակվի աշխատանքները կոնսենսուսի ձեռբերման ուղղությամբ։ Ոչ ոք դեմ չէր աշխատանքային օրենսգրքում առաջարկվող փոփոխությանը։ Կառավարությունը պատրաստ է պաշտպանել Արցախ մեկնող կամավորականների աշխատանքային իրավունքը, եթե գործատուն որոշի ազատել նրան աշխատանքից։ Խնդիրն առաջացել է քարորյա պատերազմից հետո։ Կան գործատուներ, ովքեր ազատել են կամավորական իմունքներով մարտական գործողությունների գոտի մեկնած իրենց աշխատողներին։ Նախագիծը օրենք դառնալուց հետո կունենա հետադարձ ուժ եւ կտարածվի պետական եւ մասնավոր հիմնարկների վրա, անկախ կազմակերպային իրավական ձևից։ Օրենքով կամրագրվի, որ կամավոր մեկնած աշխատակցի աշխատատեղը պահպանվում է, իսկ բարձրացությունը որոշվում է կողմերի համաձայնությամբ։ Կողմերից մյուսի գործատուի անհանգստությունից խոսեց ԲՀԿ խմբակցության ղեկավար Նաիրա Զոհրաբյանը, իսկ ով է տալու երաշխիք, որ աշխատողը իսկապես մեկնել է Արցախ ու չի նստել տանը։ Զին կոմիսարիատից թուղթ է անհրաժեշտ եւ ավելին, ասենք Արցախից որևէ տեղեկանք է լինելու անհրաժեշտ, որ մարդը իրապես գտնվում է հարգելի պատճառով է բացակայում։ Կամավոր համարվելու մասին անհրաժեշտ տեղեկանքը տրվելու է պաշտպանության ոլորտի պետական լիազոր մարմնի կողմից։ Պետական լիազոր մարմնի տված տեղեկանքն է միայն, որը հիմք է հանդիսանալու, որ տվյալ անձը իսկապես այդ կարգավիճակով գտնվում է մարտական գործողությունների գոտում։ Որպես լիազոր մարմին էլ նախարարն ասաց, կարող են հանդես գալ զինկոմիսարիատն ու զորամասը։ Մարիամ Բարսեղյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն Այսօր։